Արգելետ օրենքներն ողջունում են բոլորին, ձեզ հետ խաչիկն է եւ այսօր պարքի մենյու շրջանակներում ես պատրաստելու եմ ձեզ համար հաճառով եւ սնկով համեղ փլավ, սակայն միջով պատրաստելը չենք մոռանում բաժանորդագրվելի մալիքին, սեղմեք զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը։ Այսօրվա ուտեստի համար մեզ անհրաժեշտ է սող, սողը ես արդեն կտրատել եմ կիսալուսնաձև, հաճար, մեզ անհրաժեշտ է շամպինյոն տեսակի սունկ, որը ես բաժանել եմ երկու մասի, մի քանիսն էլ թողել եմ ամբողջական, բուսայուղ, համեմունքներից աղ և սև պղպեղ։ Այս ուտեստը պատրաստելիս իհարկե անհրաժեշտ է նաև կարակ կամ հալած յուղ, սակայն պարզ պատճառներով այդ բաղադրիչները մենք այսօր չենք օգտագործելու։ Առաջնահերթ կդնենք հաճարը երբելու, պատրաստվող թավայի մեջ կլցնենք մի փոքր բուսայուղ և կավելացնենք հաճարը։ 1-2 րոպե այսպես կտապակենք և կավելացնենք այնքան ջուր, որ հաճարը ծածկվի 1.5-2 սանտիմետրով։ Կփակենք կափարիչով և կերփենք 30-35 րոպե, մինչև լիարժեք պատրաստ լինելը։ Երփելու ընթացքում հաճարին կավելացնենք աղը, ես կավելացնեմ 2 ոչ լիքը թեյի գդալ։ Իսկ այդ ընթացքում կտապակենք սոխը և սունկը առանձին-առանձին։ Այժմ պատրաստվող տարայի մեջ բուսայուղ կլցնենք և կտապակենք սոխը, մինչև լիարժեք կարմրելը։ Հարգելի ընկերներ, սոխը արդեն տապակվել է, պատրաստ է։ Այժմ ժամանակն է տապակելու սունկը, սունկը կտապակենք մինչև լավ կարմրելը և տապակելու ամենավերջում կավելացնենք աղը և սև պղպեղը։ Համեղ հաճարով և սնկով փլավը արդեն պատրաստ է, առաջարկման փորձել այն մեծ պահքի ժամանակահատվածում, չենք մոռանում բաժանորդագրվել իմ հայերեն և ռուսերեն լեզվով ալիքներին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը, ձեզ հետ խաչիկներ, մենք դեռ կհանդիպենք, բարյախոժակ և մինչ նոր հանդիպում։